Այն Բենթլին չէր ազգը։ Կճոյան Սամվել, Բենթլի Սամո։ Հիմա լսի ապեր։ Այո, ապեր։ 30 տարի դու այդ մարդու թրիտակին թուրը պաչելով, խաչը պաչելով, չգիտեմ այդ ինչեր եք պաչումը տերանք։ Բենթլիներ ես առել, հարստություն ես դիզել ու գնացել ես, մեկ էլ ուրիշի խաչն ես պաչում արա։ Ու քեզ Աստված ներելու է կամ քո այդ հետիններիդ։ Ու ձեզ Աստված ներելու է դրա համար։ Կամ ձեզ ուրիշի խաչը պաչողներիդ, ավելի ճիշտ ձեր խաչը պաչողներիդ տան իրա խաչը պաչել տալուց հետո դուք ում եք պետք լինելու։ Ով ա ձեզ մարդատեղ դնելու։ Աստված ձեր վրա բա չի բան անելու, ասի արա այս շան տեղը 30 տարի խաչ եք պաչել, ուր է այդ խաչը պաչելու արդյունք, ուր ա մեկ էլ գնում եք ուրիշ խաչեր եք պաչում արա։